Նախկինում պնդում էի, որ էքզիստենցիալիզմը համատեղելի է աթեիզմի և մարքսիզմի հետ։ Ես անդրադարձել էի Ժան-Պոլ Սարտրին, ով փորձել էր համատեղել այդ փիլիսոփայությունները և նույնիսկ կարծում էր, որ էքզիստենցիալիզմը կարող է ինչ-որ արժեքավոր բան տալ մարքսիզմի տեսությանը։ Այնուամենայնիվ հիմա տեսնում եմ, որ դա կոպիտ սխալ էր։ Էքզիստենցիալիզմը պարզապես անհատական ընտրության և ազատության փիլիսոփայություն չէ, ինչպես ժամանակին կարծում էի։ Իրականում այն խորապես իդեալիստական է, իռացիոնալ և անհամատեղելի է մատերիալիզմի հետ։ Ողջույն, ձեր հետ Այսբերգն է։ Այս տեսանյութում կվերլուծեմ 5 հիմնական սխալ, որոնք թույլ եմ տվել նախկինում տեղադրված տեսանյութի մեջ։ Բաժանորդագրվեք Այսբերգ ալիքին և մենք սկսում ենք։ Էքզիստենցիալիզմի և աթեիզմի կապի մասին թեզի մոլորությունը։ Էքզիստենցիալիզմ կյանքի իմաստի փիլիսոփայություն վերնագրով տեսանյութում պնդում էի, որ էքզիստենցիալիզմը սերտորեն կապված է աթեիզմի հետ, քանի որ իմ կարծիքով այն ժխտում էր Աստծուն և ավանդական կրոնական բարոյականությունը։ Բայց ավելի խորը վերլուծությունից հետո եկա այն եզրակացության, որ սա կեղծ հայտարարություն է։ Էքզիստենցիալիզմը ոչ թե մատերիալիստական, այլ իռացիոնալ փիլիսոփայություն է, որը բերում է իդեալիզմի, իսկ աթեիզմը մատերիալիստական դիրքորոշում է։ Էքզիստենցիալիզմը հատկապես իր ամենահայտնի ձևերով, ինչպիսիք է Սարտրը և Քամյուն, իսկապես պնդում է, որ Աստված չկա, բայց այն նաև պահպանում է այնպիսի հատկանիշներ, որոնք մենք ավելի հեշտությամբ կարող ենք կապել կրոնական աշխարհայացքի հետ։ Օրինակ, էքզիստենցիալիստները մեծ նշանակություն է տալիս կյանքի իմաստի որոնմանը, որը որոշակիորեն հիշեցնում է կրոնական ձգտումը դեպի ավելի բարձր իմաստ, որը մարդը պետք է գտնի կամ ստեղծի։ Նրանց համար երկրի վրա մարդու գոյությունը պարզապես փաստ չէ, այլ գիտակցում և հաղթահարում պահանջող մի բան։ Նրանք պնդում են, որ մարդը ինքը պետք է իմաստ տա իր գոյությանը, այն առաջին հայացքից կարող է թվալ որպես աթեիստական դիրքորոշում, բայց իրականում դա ավելի շատ նման է հոգևոր որոնման, քան գիտական ռացիոնալ մոտեցման։ Ավելին, էքզիստենցիալիստները նույնիսկ և մերժում են Աստծո գաղափարը, շարունակում են պատասխաններ փնտրել սուբյեկտիվ ոլորտում, գոյության իմաստի և բնույթի վերաբերյալ։ Սա պարադոքս է առաջացնում։ Նրանք ժխտում են Աստծուն, բայց չեն ազատվում անճանաչելի իմաստ փնտրելու կրոնական օրինաչափությունից։ Սա իդեալիստական մոտեցում է, որը չի ճանաչում աշխարհի օբյեկտիվ գիտական իմացության հնարավորությունը։ Էքզիստենցիալիզմում շեշտը դրվում է ոչ թե օբյեկտիվ իրականության ուսումնասիրության վրա, այլ գոյության ընկալման փորձի և սուբյեկտիվ ըմբռնման վրա, որն էապես տարբերվում է աթեիզմից, որը հիմնված է օբյեկտիվ փաստերի և ռացիոնալ վերլուծության վրա։ Էքզիստենցիալիստները, ինչպիսին է Սարտրն է, օբյեկտիվ իրականության տեսանկյունից չեն կարող հստակ բացատրություն տալ աշխարհում կատարվողի վերաբերյալ։ Հստակ և ստուգելի պատասխաններ տալու փոխարեն նրանք աշխարհը դիտարկում են որպես թաքնված, անճանաչելի և անձնական փորձ պահանջող մի բան։ Սա ոչ մի կապ չունի մատերիալիզմի և աթեիզմի հետ, որը պնդում է, որ աշխարհը կարելի է ուսումնասիրել և հասկանալ բնության օբյեկտիվ օրենքների միջոցով։ Այսպիսով, էքզիստենցիալիզմն իրականում մաքուր աթեիզմ չէ, այն իմաստով, որը մենք հասկանում ենք։ Այն շատ ավելի մոտ է իռացիոնալիզմին, քանի որ այն մեզ չի տալիս աշխարհը ռացիոնալ վերլուծելու գործիքներ, փոխարենը նետում է անհեթեթ և անորոշ գոյության մեջ, որտեղ մարդը ինքը պետք է իմաստ գտնի, ինչը դժվար է գիտական կամ օբյեկտիվ անվանել։ Էքզիստենցիալիզմն ավելի շատ նման է վերացական իմաստի և գոյության ըմբռնման կրոնական որոնումների, քան գիտականորեն հիմնավորված աթեիզմի։ Էքզիստենցիալիզմի իդեալիստական հիմքը։ Էքզիստենցիալիզմը պնդում է, որ գոյությունը նախորդում է էությանը։ Առաջին հայացքից սա կարող է բավականին հեղափոխական թվալ։ Մարդն ինքն է որոշում, թե ով է լինելու և չի ենթարկվում նախապես հաստատված օրինաչափություններին։ Գործնականում, սակայն, այս գաղափարը լուրջ փիլիսոփայական խնդիրներ ունի։ Էքզիստենցիալիստներն ասում են, որ մարդը նախ գոյություն ունի, այնուհետև իր գործողություններով ու ընտրություններով ձևավորում է իր էությունը։ Բայց այս հայտարարությունը առաջացնում է հարցեր և հակասություններ, որոնք ստիպում են մեզ ընդունել,
որ էքզիստենցիալիզմը կապ չունի աշխարհի գիտական անբավման հետ եւ ավելի շուտ իդեալիստական փիլիսոփայություն է։ Սկզբից եթե ասենք, որ գոյությունը նախորդում է էությանը, ապա պետք է հասկանալ, որ այս հայտարարությունը շղթում է աշխարհի օբյեկտիվ իմացության հնարավորությունը։ Էքզիստենցիալիստներն ամեն ինչ իջեցնում են անհատական ընկալման, պնդելով, որ յուրաքանչյուր մարդ ինքն է որոշում, թե ով է ինքը, այլ ոչ թե բնության օբյեկտիվ օրենքներով կամ սոցիալական համատեքստով է ձևավորվում։ Սա խզում է գիտության մոտեցումը, որն ասում է, որ օբյեկտիվ իրականությունը գոյություն ունի անկախ մեր ընկալումից եւ որ մարդը կարող է ճանաչել աշխարհը հետազոտության օբյեկտիվ մեթոդներով։ Էքզիստենցիալիզմի էությունն այն է, որ այն շղթում է օբյեկտիվությունն ու գիտությունը կենտրոնանալով սուբյեկտիվ փորձի վրա։ Սա նշանակում է, որ էքզիստենցիալիզմի ողջ փիլիսոփայությունը հիմնված է իրականության անհատական ընկալման, այլ ոչ թե գիտական վերլուծության կամ օբյեկտիվ ճշմարտության վրա։ Էքզիստենցիալիստները ըստ էության պնդում են, որ աշխարհը օբյեկտիվորեն գոյություն ունեցող եւ ռացիոնալ վերլուծության միջոցով ճանաչելի մի բան չէ, այլ այն է, ինչ մեզանից յուրաքանչյուրը զգում է մեր զգացմունքների եւ անձնական փորձառությունների միջոցով։ Սա ծայրահեղ, սուբյեկտիվիստական մոտեցում է, որն իրականում շղթում է օբյեկտիվ գիտելիքի բուն հնարավորությունը, որը էքզիստենցիալիզմը դնում է իդեալիզմի հետ նույն հարթության վրա։ Եթե դիմենք դասական իդեալիզմի փիլիսոփայությանը, ապա կտեսնենք, որ այն, ինչպես էքզիստենցիալիզմը, անցկացնում է գոյությունը նյութական իրականությունից։ Իդեալիզմում բնությունն ու իրական աշխարհը կապված է գիտակցությունից եւ ոչ հակառակը։ Էքզիստենցիալիզմում մարդն արտաքին աշխարհը չի ճանաչում իր օբյեկտիվ իրականության մեջ, այն միայն զգում եւ վերապրում է այն իր անձնական պրիզմայով։ Սա նշանակում է, որ էքզիստենցիալիզմը չնայած իդեալիզմից իր արտաքին հրաշարմանը, իրականում սուբյեկտիվ իդեալիզմի ժամանակակից ձևն է։ Ի վերջո, էքզիստենցիալիզմը ոչ միայն շղթում է օբյեկտիվ իրականությունը, այլև խզում է աշխարհը հասկանալու գիտական մոտեցումը։ Այն շեշտը դնում է անհատական ընկալման եւ փորձի վրա, դարձնելով այն փիլիսոփայություն, որն ավելի սերտորեն կապված է իդեալիզմի, քան մատերիալիզմի հետ։ Էքզիստենցիալիստները կարող են խոսել ազատության, պատասխանատվության, կյանքի իմաստի որոնման մասին, բայց այս ամենը տեղի է ունենում սուբյեկտիվ իրականության շրջանակներում, որը հիմնված չէ գիտական գիտելիքների վրա։ Սա նույն իդեալիստական հայացքն է, որը մեզ իրական գործիքներ չի տալիս աշխարհը փոխելու համար, այլ միայն ստիպում է նայել մեր ներսը եւ իրացիոնալ պատասխաններ փնտրել։ Իսկ դուք ինչպես եք կարծում, արդյոք հնարավոր է ոչ մատերիալիստական աթեիզմ։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, իսկ մենք շարունակում ենք։ Սոցիալական խնդրի տեղափոխումը բարոյականության հարթություն։ Եվ մենք խոսում ենք ազատության, պատասխանատվության եւ էքզիստենցիալիզմի իմաստի որոնման մասին, կարևոր է նշել, որ էքզիստենցիալիստները հաճախ օգտագործում են այս կատեգորիաները ավելի խորը սոցիալական եւ տնտեսական վերլուծությունից խուսափելու համար։ Ավելի վաղ պնդում էի, որ էքզիստենցիալիզմը օգնում է հասկանալ մարդու անձնական պատասխանատվությունը, նրա ազատությունը կյանքի անհեթեթության եւ անիմաստության պայմաններում։ Այնուամենայնիվ, ես բաց եմ թողել մի կարևոր կետ։ Էքզիստենցիալիստները հակված են մեկնաբանել այս խնդիրները, անտեսելով սոցիալ-տնտեսական համատեքստը, որն իրականում առանցքային դեր է խաղում մարդու կյանքում։ Էքզիստենցիալիզմը կենտրոնանում է մարդու անհատական փորձառությունների, նրա գոյության անձնական ողբերգության վրա, բայց գործնականում չի անդրադառնում դասակարգային պայքարին, տնտեսական հարաբերություններին եւ կապիտալիստական շահագործմանը։ Մարդկային ճնշումը որպես սոցիալական կառուցվածքի եւ տնտեսական օրենքների հետևանք դիտարկելու փոխարեն, էքզիստենցիալիստները դա բացատրում են գոյության ողբերգություն հասկացության միջոցով։ Սա նշանակում է, որ ճնշումը նրանք դիտարկում են որպես վերացական մի բան, որպես աշխարհի անիմաստության հետ adresվելիս մարդու ինքնագիտակցության արդյունք, այլ ոչ թե կոնկրետ նյութական պայմանների եւ սոցիալական հարաբերությունների հետևանք։ Կապիտալիզմը շահագործումը եւ սոցիալական անարդարությունը քննադատելու փոխարեն, էքզիստենցիալիզմը դրանք դիտարկում է որպես հավերժական մարդկային խնդրի մաս, որը գոյություն ունի պատմական համատեքստից դուրս։ Այսպիսով էքզիստենցիալիստներն առաջարկում են լուծում, որը չի վերաբերում սոցիալական կառուցվածքի փոփոխությանը եւ ուղղված չէ կապիտալիզմի դեմ պայքարին, այլ ավելի շուտ գոյության
անհատական ընդունմանը, անձնական իմաստի որոնմանը մի աշխարհում, որն ապրիորի անիմաստ է։ Սա արդարացնում է գոյություն ունեցող կարգի համար։ Էքզիստենցիալիզմը մերժում է գիտական մոտեցումը։ Էքզիստենցիալիզմը մերժում է գիտական մոտեցումը, որը նրա հիմնական հատկանիշներից մեկն է, որը հակադրվում է մատերիալիզմին։ Ես նախկինում պնդել եմ, որ էքզիստենցիալիզմը փիլիսոփայություն է, որը դիմակայում է մարդկային գոյության իրականությանը եւ կարելի է մտածել, որ դա որոշակի կարևոր պատկերացում է տալիս աշխարհի մասին։ Այնուամենայնիվ, հիմա հասկանում եմ, որ էքզիստենցիալիզմը մերժում է գիտական մոտեցումը աշխարհի օբյեկտիվ ուսումնասիրության մեջ խորանալու փոխարեն։ Էքզիստենցիալիստները շեշտը դնում են մարդու սուբյեկտիվ փորձառությունների վրա։ Նրանց հետաքրում է, թե ինչպես է մարդը վերապրում իր ընտրությունը, ինչպես է բախվում գոյության անհեթեթությանը եւ ինչպես պետք է կյանքի իմաստ գտնի։ Բայց այս ամենը տեղի է ունենում իրականության իռացիոնալ, այլ ոչ թե գիտական ըմբռնման շրջանակներում։ Նրանց ռացիոնալ վերլուծությունը օբյեկտիվ գիտելիքները փոխարինում են սուբյեկտիվ փորձառություններով եւ հույզերով, աշխարհը դիտելով անհատական զգացմունքների եւ էքզիստենցիալ ճգնաժամերի պրիզմայով։ Այս մոտեցումը տեսում է փաստերը, նյութական պայմանները եւ օբյեկտիվ օրենքները։ Էքզիստենցիալիստների համար էմոցիոնալ փորձառությունն ավելի կարևոր է, քան օբյեկտիվ փաստերի ուսումնասիրությունը։ Սա հանգեցնում է նրան, որ էքզիստենցիալիզմը վերլուծում է սուբյեկտիվ իդեալիզմի ձևի, որ ըստ էության մերժում է ռացիոնալ մոտեցումը եւ գիտական վերլուծությունը, որն անհրաժեշտ է աշխարհի եւ դրա փոփոխության իրական ըմբռնման համար։ Այսպիսով էքզիստենցիալիզմը մերժում է գիտական մոտեցումը, հիմնվելով կեցության սուբյեկտիվ ընկալման վրա, եւ դա անհամատեղելի է մատերիալիզմի հետ, որը ընդհակառակը հենվում է հետազոտության, վերլուծության օբյեկտիվ մեթոդների վրա։ Սարտրի չարքերտավոր մարքսիստական էքզիստենցիալիզմի բացահայտումը։ Երբ նախկինում անդրադարձել է այսպես կոչված մարքսիստական էքզիստենցիալիզմին, որպես օրինակ բերելով Ժան-Պոլ Սարտրին, սխալվում էին մտածելով, որ կարելի է սինթեզ կտրել մարքսիզմի եւ էքզիստենցիալիզմի միջև։ Իրականում այսպես կոչված սինթեզը չի կարող կառուցվել, քանի որ Սարտրի փիլիսոփայությունը չնայած մարքսիստական գաղափարները էքզիստենցիալիզմի մեջ ինտեգրելու նրա փորձերին, մնում է խորապես իդեալիստական եւ չի անցնում իռացիոնալ պարադիգմից այն կողմ։ Ինքը Սարտրը փորձեց հաշտեցնել այս երկու փիլիսոփայական տեսությունները, սակայն նրա այսպես կոչված մարքսիստական էքզիստենցիալիզմը չարդարացրեց սպասելիքները։ Նրա փորձը պնդել, որ էքզիստենցիալիզմը եւ մարքսիզմը կարող են համատեղելի լինել, իրականում միայն համապնդում է դրանց միջև առկա հակասությունները։ Նրա մոտեցումը մնում է սուբյեկտիվ եւ կենտրոնացած է անհատական ընկալումների եւ փորձառությունների վրա, այլ ոչ թե օբյեկտիվ սոցիալական եւ տնտեսական օրենքների վրա, որոնք մարքսիստական տեսության հիմքն են։ Սարտրը փորձեց լուծել ազատության եւ ճնշված լինելու խնդիրը անձնական փորձառությունների եւ ընտրությունների միջոցով, բայց սա մոտեցում է, որը միայն թույլատնում է հավաքական պայքարի հնարավորությունները։ Մինչդեռ մարքսիզմը պնդում է, որ ազատագրումը հնարավոր է միայն զանգվածների միավորման, դասակարգային պայքարի եւ սոցիալական հեղափոխության միջոցով, էքզիստենցիալիզմը սահմանափակվում է անհատական խնդիրներով, որոնք չեն անցնում անձնական ընտրությունից եւ պատասխանատվությունից այն կողմ։ Այս մոտեցումը ոչ միայն թույլ է հասարակության իրական վերլուծության տեսանկյունից, այլև վտանգավոր, քանի որ դա հեթացնում է նյութական պայմանները եւ սոցիալական պայքարը վերլուծելու անհրաժեշտությունը։ Հիմա հասկանում եմ, որ էքզիստենցիալիզմն ու մարքսիզմը ոչ միայն միմյանց չեն լրացնում, այլև հակասում են։ Էքզիստենցիալիզմը չի կարող ինտեգրվել մարքսիզմի մեջ, քանի որ դրա հիմքը սուբյեկտիվիզմն ու իռացիոնալիզմն է, մինչդեռ մարքսիզմը ընդհակառակը սոցիալական գործընթացները եւ պատմական օրինաչափությունները դիտարկում է օբյեկտիվ մատերիալիստական դիրքից, առանց մետաֆիզիկական հասկացությունների։ Էքզիստենցիալիզմը ճգնաժամի փիլիսոփայությունն է, որն արտացոլում է կապիտալիստական հասարակության քայքայումը, բայց թաքցնում է նրա խնդիրների իրական պատճառները։ Նախկինում սխալմամբ կարծում էի, որ էքզիստենցիալիզմը համատեղելի է մատերիալիզմի հետ, սակայն այժմ պարզ է, որ սա իդեալիստական համակարգ է, որը տանում է իրականության հեղաթյուրման եւ համակերպման։ Այսպես կարիքը հավատարիմ է խիստ աթեիստական, մատերիալիստական եւ գիտական մոտեցումներին, եւ իդեալիստական գաղափարները այս ալիքում տեղ չունեն, ինչպիսին էլ որ դրանք լինեն։
Հետագայում կքննադատեմ նաև այլ հակագիտական գաղափարներ, որոնք փորձում են իրենց ներկայացնել որպես գիտական։ Նոր և հետաքրքիր տեսանյութերը բաց չթողնելու համար բաժանորդագրվեք այս վերկալիքին։ Կիսվեք տեսանյութով ձեր ընկերների հետ, որպեսզի նրանք էլ իմանան, թե ինչու է էկզիստենցիալիզմը և մատերիալիզմը անհամատեղելի։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում և լայքը չմոռանաք։ Կհանդիպենք։